Դերասանուհի Էլենա Սատրյանը նոր մեքենա է ձեռք բերել, նա Instagram-յան story հատվածում հրապարակում է արել, որում ցուցադրել է նոր մեքենան։ Նշենք, որ վերջերս դերասանուհին վթարի էր ենթարկվել։ Էլենա Մարո Մաստեր էր ներկայացրել ավտովթարից, նա նշել էր, որ իր երկրորդ ծնունդն է։ Հավելենք, որ Էլենա բավականին ակտիվ է համացանցում, նա հաճախ է նաև հարց ու պատասխան կազմակերպում հետևորդների հետ։ Դրան շրջանակներում վերջերս դերասանուց հետաքրքրվել էին, թե նա ինչ կարծիք ունի այն մասին, երբ երկու աղջիկ հարաբերություններ են ունենում։ Էլենան նախ նշել էր հետևյալը. «Քանի որ դուք ներկապահին գլոբալ հարց եք ուղում, կպատասխանեմ. Ինձ մեկ է»։ Ապա հավելել է, որ վաղուց նամակներով սեն են խոստովանում նրան, միանգամից ասել է, որ սխալ հասցեով է եկել ընկերուհի։ Հիշեցնենք, որ վերջերս էլ հայտնի դարձավ, որ Էլենա այլևս չի շփվում իր վաղեմի ընկերուհի Ժաննա Բուտոլյանի հետ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին «Սեղմեք» զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։